Lavrov nu Bayramov nu a dat în Hayastani eva derbejani mici farabeluționerii carcavormane. Հանրապետության նախագահը եւ վարչապետը շնորհավորական ուղերձներ են հղել Բելգիայի ազգային տոնի արթիվ։ Դժվար պահերին հայ ժողովուրդը մշտապես զգացել է Շվեյցարիայի աջակցությունն ու օգնությունը։ Վահագն Խաչատուրյանը նորանշանակ դեսպանին։ Հայաստանից մինչև այժմ խաղաղության ուղված միայն հայտարարություններ են հնչել, հստակ քայլեր չկան Չավուշօղլու։ Ուժի մեջ է մտել Ռուսաստանի դեմ Եվրամիության պատժամիջոցների 7-րդ փաթեթը։ Լիզ Տրասը Մեծ Բրիտանիայի վարչապետի պաշտոնի գլխավոր հավակնորդն է։ Վաշինգտոնը կարծում է, որ Թեհրանն աջակցում է Ուկրաինայում Ռուսաստանի ռազմական գործողություններին։ Ned Price. Ուկրաինայում ռազմական գործողությունները որոշիչ փուլում են ԱՄՆ պաշտպանության նախարար։ Ուկրաինան ցանկանում է մինչև ձմեռ փոխել ռազմական գործողությունների ընթացքը։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավար Անդրեյ Յերմակ։ Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև բանակցությունները կարող են շարունակվել Դմիտրի Պեսկով։